Սա երեք ազգային ժողովը մասնում է, որ ինքը մեծ մեր կագործ է, որ 2015-ին չի ասել, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, այլ դա ասել է Իլհամ Ալիևի հայտարարություններից հետո 2022 թվականի հոկտեմբերի 6-ից սկսած փաստացի Պրահայի հայտարարությամբ։ Իսկ ինքը ոչ միայն չի ասել, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, այլ հենց բացել է ինչ էր ասել Արցախի հայկական լինելու, մեկ միլիմետր մեր հայրենիքի չխզիչելու, արցախյան պատերազմը սրբազան պատերազմ դասակարգելու, մարդկանց կոչ անելու, որ գնան կռվեն այդ պատերազմով, որ մի միլիմետր ինքը չի զիջի ոչ միայն տարածքներից, այլև մեր պատմությունից, որ ինքը պատրաստած զոհվի հանում է հայրենիքին, այդպես խաբում է մարդկանց, այդպես սուտ է ասում, եվ այդպես խաբերությունը այդպիսի կին անում, ու այդ մարդը դեռ շարունակում է ապրել մեզ հետ, իշխել մեզ, այդ նույնն է, որ ինքը կգա մի ժամանակ, կասի, ես սխալ էի գործել, որ 2024 թվականին, ասում էի, որ սա է Հայաստանի քարտեզը, նախաղալի քունի չէ ձեռը։ Ես այն ժամանակ դեռ պիտի ասեի, որ այդպիսի պետություն գոյություն չունի, իմ մեղքը դրանում է, որ ես դա 2025-ին եմ ասում, երբ կարայի 2024-ին ասեի, դա նույն բանն է, և եթե մեր հասարակության մեջ կա ինքնասիրություն, պատի, արժանապատվություն, քաղաքացիական գիտակցություն ունեցող մարդ, այդ մարդը պետք է կառնի այս մարդու կողքը։ Գալիս է սրբազանի առաջ և խնդրում է մեղքերի փողոցում։ Եվ ինքը երեք նաև մեկ հատապես է ասել, դա ոնց պետք է լինի։ Բատաժնիկի մեջ պիտի ծեն, բերեն ու չոք է չոք կամ մեղքերի թողությանը։ Խնդրում ենք սրբազանին բացառություն անել ու չներել։